Օրեր առաջ նա Ռեքայի Կազյանի ծննդյան տարեդարձն էր։ Նրանք ընկերներով հարազատներով նշում էին ծննդյան տարեդարձը։ Խնջույքի ժամանակ նա Ռեքայի Կազյանը ասել է. «Ծովիկը միշտ իմ կողքն է եւ առանց իրա ոչ մի բան չի ստացվի. Իմ ուրախ լինելն էլ է իրա շնորհիվ. Ես իմ կյանքում շատ դժվար մարդ եմ, իսկականից դժվար մարդ եմ. Նստում եմ հազարը գցում եմ, մինչև մեկը պետքա բռնեմ, ծովիկը արանքից մեկը բռնու, ասում է էսը. Կյանքիս ինչ լավ է, որ դու կաս, ինչ լավ է, որ դու սենց ես, Աստված ինձ ինչքան շատ ա սիրում, որ քեզ տվել ա ինձ, անկեղծ եմ ասում, էս ուղակի խոսքեր չեն»։